Կշարունակենք մեր արակներու շարքը եւ մեր այսօրվա արագը գտնվի Ղուկաս ավետարանին 13-րդ գլխուն 13-ին 21 համարներու մեջ։ Հոն կտեսնենք, որ Հիսուս կսորվեցներ իր աշակերտներուն ճշմարտություններ եւ հանգարց մեկը ընդհատեց իրեն ասելով, թե բարթաբեդ մենք հարց ունենք մեր ընտանիքի մեջ վեճ մգա ժառանգության մասին եւ գուզեմ որ այս հարցը տուն լուծես մեզի համար։ Անշուշտ այս անձը, որ Հիսուսի մոտեցավ խրադի համար չէր, որ եկավ։ Եթե Հիսուս պամը սեր պատրաստ չէր նելու, բարձաբես գուզեր, որ Հիսուս իր գոմը պրնե, որբեսի իր եղբայրը իրեն պատկանած ժառանգը իրեն դա։ Կսե 10-րդ համարի մեջը, ասե եղբորս, որ մեզի ինգած ժառանգությունը ինձի հետ բաժնե։ Գուզեր իր տրամը, իր ցերկ անցնիր։ Միակ բանը այս համարեն այդ կտեսնենք։ Բայց Հիսուս կտեսնենք, որ անգավելի հերուն կտեսնե դժվարությունը այս անձին սրդի մեջ, որ ակահություն էր։ Եվ այս արիթը կգործածե, որ այս մարդուն սրդին դժվարությունը լուծե, այն վտանգավոր բանը, որ ակահություն կգոչվի, որ մարդը իր վստահությունը գտնե իր երկրային գալվածներուն վրա, ստացվածներուն վրա եւ անոր պատճառով գմորնա զասված։ Եվ այսօր շատ պատշաճ է այս նյութը բոլոր աշխարհի, մանավանդ Ամերիկայի մեջ ապրողներուն, ուր արադություն կա, ուր արիտներ կա, որ գրնանք հարաճ երթալ եւ արդյոք ուր պիտի գցենք այն քիծը, ասելով թե գփավե։ Եվ ալավելին չեմ ուզեր։ Այսօր շատ մարդոց առաջնահերթությունը գետրոնանա հարստության վրա, հարստանալու վրա եւ նաեւ ինչպես կարելի է լավ կյանքը, հանգիստ կյանքը ապրին։ Եվ պատմությունը արագը գսկսի անցովը, որ գսե հարուստ մարդ մգար, որ շատ լավ վիճակ ուներ, երջանիկ էր, արատ փերքեր ունեցավ եւ իսկության մեջ այսօր շատ անցերու գներգացնասիգա մեր շրջանակներու մեջ կոնեսենք, որ հաճող են եւ եթե հարուստ չենալ հանգիստ կյանքեր ունին, լավ վիճակներ ունին։ Եվ այս հողակորձը այդ բոլոր ունեցածը գվայել եւ Երանի հոնգենար, բայց կգարտանք կսե թե ավելին գուզեր 19-րդ համարի մեջ կսե եւ իմ անցիս ասեմ ով անցս շատ բարիկներ ունիս շատ տարիներու համար ժողված հանք չէ գեր խմե եւ ուրախ եղիր եւ առաջին համարն ալ գսե որ ուզեր որ իր ամբարները քագե որ ավելի մեծ ամբարներ շինե որ իր փերքերը անոնց մեջ հավաքե որովհետեւ իր մտքովը հասած էր դեմը որ գրնար հանքիլ ուդել խմեր եւ վայելեր ուրախալար իր կյանքի մեջ ավելի մեծը ոչ թե որ ճուներ ավելի մեծը կփնտրե ավելի մեծ ամբարներ կփնտրե եւ ադոր համար կսե պիտի ուզեց քագել իր ամբարները որբեսի ավելի մեծը շինե ամեն բան շատ լավ էր բաճած էր լավ էր բոլոր ռադի մեջը եւ մենգալ գրնանք այս վիճակներու մեջ են անցնել լավը լալ, բայց շատ անգամ երբ լավը ունենք գուզենք ավելին, գուզենք բարելավել մեր կյանքի ապրելակերպը, գուզենք ավելցնել մեր հարստությունը, գուզենք ավելի կյանքը վայելել, մենք մեզի վայելենք եւ գտիզենք հարստություն եւ ստացվածք, որբեսի Երբ որ դարիքնի սարնենք, հանգիստ լանք, լավ վիճակի մեջ լանք։ Եթե մեկը գա այստեղը, որ այսօր մասին չէ խորած սուտ կխոսի, ասեմ ձեզի։ Ամեն կսալ մեր կանուխ տարիքեն կմտածենք, թե երբ որ թոշակի գանչվենք, ինչ պիտի անենք, պետք է լավ վիճակի մեջ լանք, որբեսի կարողանանք լավ ապրիլ, խորելով որ կյանքին վերջին մասը ամենաերկային մասն է եւ պետք է այդ մասը վայելենք եւ ամեն տեսակ ներդրումներ գնենք investment-ներ գնենք որբեսի մեր աբական լավ
Այս մարդու նրածի մեջ գրնամսել, որ իր աչքերով ոչ մեկ բան սխալ կտեսներ։ Մինչև որ 20-րդ համարի մեջ Աստված պատկերի մեջ կմտնե։ Երբ որ Աստված կմտնե իր այս խորելագերբի մեջը, ամեն բան կփոխվի, որովհետև 13-րդ համարին 20-րդ համարը գրքում 20-րդ համարը նայեցեք ինչ կսե, բայց Աստված ասավ անոր անմիտ այս քիշեր հոգիդ քեզ մե պիտի պահանջվի։ Միակ իր մտածողությունը այն է, թե ինչպես կնար ավելի մեծ ամբարներ շինել։ Բայց Աստված իրեն կտեսնենք, որ ոստեղը դարբեր հերանագար մտվավ։ Այս հողակորձը պիտի չաբրեր տեսնելու իր հունցկերը, փերքերը եւ պիտի չաբրեր տեսնելու իր այդ մեծ ամբարները, որ գերազեր։ Ինքը միան գծարակրեր այս կյանքին համար, բայց ոչ այս կյանքեն անտին։ Աստված իր կյանքին մեջը գոյություն չուներ։ Ինքը Աստուծո հաշիվի չէր արած։ Ղուկաս 12:20-21 բայց Աստված ասավ անոր անմիտ այս քիշեր հոգիդ պիտի քեզ մե պիտի բանջվի ուստի այն քու պատրաստած բաները որու պիտի լան։ Այսպես է անիգա, որ իր անձին համար քանց կտիզե, բայց Աստուծո չի հարստանար։ Այսօր քու ծրակիրներուն մեջ Աստված ուր է։ Հիսուս այս արագին մեջ կշարունակե ասելով շիդակ հերանագարը գազմելու համար երդասարտին ասավ նայեցեք ու զգուշացեք ակաուտենե վասնզի մարդուս ստացվածներուն ավելնալեն գախված չէ իր կյանքը։ Եվ 24-րդ համարի մեջ շարունակեց Հիսուս ասավ նայեցեք ակրավներուն, որոնք ոչ կսերմանեն, ոչ կհնցեն, ոչ ըշտեմարաններ ունին, ոչ ալ ամբարներ, բայց Աստված զանոնք կգերագրե։ Հետաքրքրական է, որ ամբարներ բարը կգործած է, որովհետև այս մարդը ամբարները մեծնելու մասին գխոսի, եւ այստեղ գսե Հիսուս ակրավները ամբարներ չունին, բայց գաբրին։ Եվ 27-րդ համարի մեջ գսե նայեցեք շուշաներուն, ինչպես կաջին, ոչ կաշխատին, ոչ կմանեն, եւ Աստված իրենց քեղեցիկ կերպով կհակվեցնե, նույնիսկ Սողոմոն գսե իր հարստության մեջ չգրծավ այդպես քեղեցիկ հակվել։ Այո, այս հողակորձը աշխատասեր էր։ Չանք տարավ, աշխատանք դրավ, որբեսի այս փերքեր ունենա, բայց Հիսուս իրեն գուզե հասկացնել, թե ով հունցքը մեջտեղ կբերե։ Այո, ինքը ցանեց, հոգ տարավ հունցքին, բայց ինքը չէր, որ անցրև բերավ, ինքը չէր, որ արևը փայլեցուց, որ այս հունդերը, որ ցամված էին, աջին, մեծնան եւ բերեն։ Ինքը չէր, որ հունդերը ջեղկեց, որբեսի ձլին, որբեսի բազմանան։ Նույնիսկ ինքը չէր գնար բացառել, թե ինչպես այս բոլորը գբադային։ Եթե անգերց պիտի լար այս մարդը իր անձին հետ, պիտի տեսներ, թե այս բոլորը հայթայթողը Աստված ինքն էր։ Եթե այսօր մեր ունեցածները, մեր գալվածները կնկատենք մեր հաջողությունը մեր կյանքի մեջ, մեր դաղանտներուն եւ չանքերուն հետևանքով կցավեմ ասելու, որ սխալած ենք։ Շատ անգամ մենք մեզի կնկատենք դերը այն բոլոր բաներուն, որ ունենք, բայց իրականության մեջ մենք միան վերագացուներ ենք Աստուծո հայթայթածներուն վրա, ինչպես ասկե մի քանի ամիս առաջ սերդեցինք վերագացու լալու մասին մեր չորեքշաբթի օրվա սերդողության ընթացքին։ Ինչ կորզի մեջ որ ալենք, Աստված է որ անիգա մեզի գհայթայթե, ինքն է որ մեզի կարողությունը գուտա, որ գարենանք ընել այն բանը որ մեզի դված է, ինքը մեզի կարողություն գուտա խորելու, ինքը մեզի կարողություն գուտա հաշիվներ ընելու, ծրագիրներ մշակելու, ինքն է որ մեզի նույնիսկ գուտա կարողությունը խոսելու, շնչելու եւ ամեն կսալ ինչ որ գշահինք հարստություն գշահինք
մեր փոխ արած կարողություններ են, որ Աստված կտա մեզի։ Եթե այսպես խորինք, մեր կյանքը կփոխվի։ Դարբեր գերբով կխորինք, որովհետև 20-րդ համար ինչ կսե, այս գիշեր հոգիդ քեզ մե պիտի բանջվի։ Ինչ դխուր բան այս մարդուն համար։ Եվ այս բանջվիլ բառը, որ հունարենով կկործածվի, յետ առնելու գաղափարը ունի։ Փամը, որ իրեն դրված է, յետ կառնվի։ Այսինքն մեր կյանքերը, որ մեզի դրված են, փոխ դրված են մեզի, եւ մենք այդ կյանքերը պետք է կործածենք Աստուծո համար։ Եվ այս մարդը Աստուծո միտքեն նույնիսկ չանցուց, երբեք չխորեցավ իր կյանքին ֆորմուլայի մեջ Աստված տնե, որբեսի Աստված փառավորվի իր կյանքովը։ Եւ Աստված մեզ մեկ բահանջե, թե այդ կյանքը, որ ինքը մեզի դվավ, անով ինչ ըրինք։ Կորց Կարակելոց 17:28 մեջ գսե, վասնզի անով գաբրինք եւ գշարժինք ու գանք։ Երբ որ Աստված պատկերի մեջ կմտնե, այս հողակորձը կանցաթարնա, որ մեկ բան կար, որ ինքը ադորամար չի պատրաստվեցավ։ Ամեն բան ծրագրեց, ամեն բանի մասին մտածեց, բայց մեկ բանի մասին չմտածեց։ Շատ լավ ծրագիրներ ուներ, որ ամփարե իր հունցքը, իր փերքը։ Շատ լավ ծրագիրներ ուներ, որ աբակայի համար մեկ կոնտնե բաներ, որ հանկիստ լա, կյանքը վայել է։ Շատ լավ բաներ ըրած էր, բայց մեկ բանի համար չեր ծրագրած անալ իր հոգիներ։ Մահը իր ծրագրման քիրքին մեջ գոյություն չուներ։ Կյանքի ապահովությունը ամփարներեն գախյալ չէ սիրելիներ, հաբա Աստուծմե։ Ղուկաս 12:29-31 կսե, «Ալթուք մի փնտրեք, թե ինչ պիտի ուտեք եւ ինչ պիտի խմեք, ու մի շփոթիկ, վասնզի այդ բոլոր բաները աշխարհիս ասկերը կփնտրեն։ Ձեր հայրը գիտե, թե ասոնք ձեզի պետք են, բայց դուք Աստծո թագավորությունը խնդրեցեք եւ այդ բոլոր բաներն ալ ձեզի պիտի դրվին»։ Վերջապես կհասնենք իմ ամենասիրած համարներս մեկուն, բայց դուք Աստծո թագավորությունը խնդրեցեք եւ այդ բոլոր բաներն ալ ձեզի պիտի դրվին։ Թիր առաջ Աստված եւ նայ թե Աստված ինչպես մյուս բոլոր բաները կարգի պիտի տնե։ Քու վստահությունը Աստծո վրա թիր, ոչ ամփարներուն վրա։ Միտք ունեցիր Աստծո թագավորությունը եւ իդեստես թե Աստված ինչպես հոգ պիտի դանի մյուս բոլոր բաներուն։ Որովհետեւ գսե մի փնտրեք, թե ինչ պիտի ուտեք, ինչ պիտի խմեք։ Այո, կարևոր է պետք ունենք ուտելու խմելու որ ապրենք, բայց անոնք Աստված պիտի հայթայթե։ Կարևորը տուն Աստծո դեր գուդաս, թե ոչ ավելի մեծ ամփարներ շինելու մասին կմտածես։ Մարդկային աչքերով, եթե նայեին այս անձին, պիտի ասեն, որ ինչ խելացի իմաստուն անձ մնե ասիկա, այս հողակորձը հաճող անձ մնե, լավ ծրագրած է իր յանքը, եւ նաեւ ինչ արդյունքի հասավ, բայց Աստծո աչքերով դիտված պիտի տեսնենք, որ Աստված կտեսնե այս մարդուն որպես ամիտ անձը, ցախող մեկը։ Ինքը ուներ բաներ, որ տրամը գրնար կնել, ստացվածներ, բայց գործընծուց այն բանը, որ տրամը չեր գրնար կնել, անալ իր հոգիներ։ Եթե մեկը այս մարդուն հուղարկավորության հարցներ, որքան յետին ցկեց այս անձը, պատասխանը պիտի լար ամեն ինչ։ Փամը հետը չգրծավ Դանիել։ Եվ Հիսուս հիշեցուց, որ այս մարդը մորցած էր Աստուծո, որ ամենակարևորն էր, կյանքի աղբյուրը, ամեն օրհնության աղբյուրը։ Աստված գուզե, որ մեր կյանքերը ներծրենք իր թագավորության մեջ, հավդենականության հետ կապված բաներով։ Մեր ժամանակը, մեր կյանքը, մեր դաղանտները, մեր գիտությունը, որ Աստված տված է, ամենն ալ պետք է ներծրենք, ինվեստենք Աստծո թագավորության մեջ։ Անորամար 30-րդ համարի մեջ Հիսուս կսե, «Քանցեր դիզեցեք երկինքը, ուր ոչ քողը կմոտենա եւ ոչ ցեցը կաբան կանե»։
ապրիլ կյանքը հավդենականության աչքերով դիտված եւ պիտի տեսնենք որ որքան օրհնված պիտի լա մեր կյանքերը գրնալալ որ շատ չարստանանք վնաս չունի բայց աստուծո օրհնություններով հարուստ պիտի լանք ժողովողի որ Սողոմոնը աշխարհի ամենաիմաստուն անձը գրեց նայեցեք ինչ կսե իր քրության մեջ երկրորդ գլխում 21-20-րդ համարները գսե վասնզի մարդ կա որուն աշխարհությունը իմաստությամբ գիտությամբ եւ հաջողությամբ կլա բայց անգե չաշխատո մարդուն իբրև բաժին գուտա ասիգա ալ ունայնություն ու մեծ չարիք է Բասնզի մարդ արևունդակ իր գադարած բոլոր աշխատանքեն ու սրդին դանչանքեն ինչ օգուտ կունենա քանզի անոր բոլոր օրերը վիշտերով ու կորձը դրտմությամբ լեցունեն անոր սիրտը քիշերն անգամ հանգստություն չի գտներ ասիգա ալ ունայնություն է լսնեք ինչ կսե Սողոմոնի մաստունը եթե այսօր քունդ կփախցնես թե որքան ավելի գրնաս ունենալ Սե ունայնություն է, ունայնության վրա գաբրիս։ Ամեն բան որ այս հողակորձը ուներ, ոչ մեկը անոնցմե իր հետը պիտի գրնար դանել։ Ոչ մեկ բան իրեն պիտի ըլլար։ Եվ ասիգա գծություն է մեկ ճշմարտություն, որ կյանքը առանց Աստուծո անիմաստ է։ Առանց Աստուծո ներկայության մեր կյանքերը ներս ոչ մեկ իմաստ կա։ Այս աշխարհը մեզի գհամոզե թե աշխարհի ունեցածներով է որ մենք կյանքի իմաստ կստանանք կյանքերնից լեցուն գլա բայց 10-րդ համարի մեջ շատ հստակ կնե Հիսուս որ միակ ցևը որ այս կյանքը իմաստ կստանա լեցունություն կունենա ունենալ է հարաբերությունը Աստծո հետ անձնական հարաբերությունը որ մարդ կստանա երբ խաչին արչև կա խոնարի Իր մեղքերը խոստովան, ասելով թե ես մեղավոր եմ, ով դեր քեզի պետք ունիմ իմ կյանքիս մեջ։ Գուզեմ որ թունքաս եւ թակավորես իմ կյանքիս մեջ։ Գուզեմ որ ես քու կամքդ կատարեմ, եղիր իմ դերս եւ փրկիչս։ Եվ այս ձևով որ մեր կյանքը իմաստ կստանա։ Եվ անգեանտին շարնագել արիտալ որ դերը թակավոր է մեր կյանքերեն ներս։ Շատերս ըրած ենք այս աղոտ կսելով ով դեր գուզեմ որ իմ դերս եւ փրկիչս լաս Բայց երբ առօրյա կյանքին գասնենք, իրապես դերը մեր թակավորն է, դերը գիշխե մեր կյանքերուն վրա, դերն է որ մեր որոշումներուն այո գսե կամ ոչ գսե։ Սիրելիներ, Աստված մեզի կարող է հավդենական հարստություններ տալ եւ ոչ միայն նյութական հարստություն։ Միակ Աստված է որ գրնա մեր այդ բարաբությունը լեցնել այդ ունայնությունը որ Սողոմոն իր խոսքերում մեջ ասավ ունայնություն ունայնությանց է գաշխատի ամեն բան ուրիշին գերտա ասինչ բան է եւ ցեզի գսեմ ասիգա հավելյալ նույնպես վրա չէի գրած բայց հիմա դիշմիտ կսնգավ մենք կգտնվենք վերջին օրերում մեջ եւ Հիսուսի կալուստը շատ մոտ է հապշտակությունը շատ մոտ է Երբ որ հապշտակվենք, որում պիտի մնա մեր ունեցածները։ Մտածած եք այսօր մասին, հոնգը ցկեմ, պատմություն պիտի պատմեմ եւ ասով պիտի վերջացնեմ։ Ռուս երդասարտը գժարանքը իր հորմեն ակարակը։ Եվ ամիջապես կսկսի մտածել թե ինչպես կրնա այս ակարակը ավելի ընդարձակել։ Եվ առավոտը լավ հակված օդարագամը կուքա իրկով եւ իրեն առաջարկը գնե որ այս երդասարտը չգնար ոչսել այս օդարագան իրեն գսե ծրի գրնաս ունենալ ամեն հող որում վրային քալես այսօրվա ընթացքին մեկ օրվա մեջ որքան դեղ որ ոտքով գրնաս քալել այդ բոլորը քեզի պիտի լա պայմանավ որ օրվան վերջը Բիդիկաս այնտեղ ուր սկսար եւ այդ սկսած դեղը իր հորը քերեզմանն էր եւ ասիգա պետք է ներ արևը մարչի մտած դեսնելով հարուստ հաշտերը որ իր շուրջը գային աս երդասարտը սկսավ մտածել որ որքան արդյոք կրնար ինքը ոտքով քալել որ այդ
բոլորը իրեն լար եւ նույնիսկ կմորնա բաշար առնելու հետ առանց ճաշի ոչ ալ իր ընտանիքին մնակ բարով գսե եւ ջամփագել է մտքի մեջ ունենալով որ ինքը կոնե 6 մողոն կարագուսի գրնա ոտքով քալել եւ ինչ կքալե գսե 6-ը քիչ է ինչու՞ չէ 9 երթամ երբ 9 գփորձերնել միտքեն գանցնի 12 եւ վերջավորության 15 մողոն կարագուսի որոշե քալել մեկ օրվա մեջ եւ արևը մարը չմտած գուզեր հասնել այնտեղ որպես այդ բոլոր գալվածը իրեն ըլա եւ անշուշտ օրվան գեսինգասնի սկսի անոթենալ ոտքերը գծավին բայց սկսե պիտի շարունակեմ ասիկա ցանկի մեջ չպատահելի փամն է մեկ անգամ փամն է որ գնա մնել եւ այնպես գողոքնի որ դեմը գուքաուր այլևս պիտի մարի բայց իր մոլեկնությունը ունենալու այդ հողը գմղե իրեն որ շարունակե այդ քալելը որբեսի մինչև մայրամուտ հասնի այնտեղ ուր ինքը սկսավ եւ մի քանի վարգյաններ մնացած որ արդեն արևը մարը բինդի մտներ գհասնի այնտեղ եւ իր բոլոր ուժովը գսպրտի քիձեն անտին ուր սկսած էր որբեսի այդ որբես նոր դերը այդ բոլոր հողերում որում վրա են քալած էր 15 մողոն քարագուսի եւ ամիջապես հետո որ քիձը գանցնի քեդին գինա եւ գմահանա եւ օդարագանը ժբդելով գսե իրեն առաջարկեցի ամեն հող որում վրա են գրնար անցնել հիմա գրնակ տեսնել այդ հողը որքան է 6 ոտք երգայն 2 ոտք լայն եւ գսե խորեցա որ շատ պիտի ուզե այդ հողը իր հորը քերեզմանին կովլալ եւ այդ ասելով օդարագանը որուն անունը մահեր կան հետանա ասելով ես իմ խոստումս պահեցի Սերներ ամեն մեկերնից օրմը այս օդարագանին պիտի հանդիպին կետը Հիսուս չկա եւ մենք մեզի պետք է այս հարցում հարցնենք սելով թե արդյոք այս բոլոր քրդինք որ գտապեմ գարժե անոր թիմած ունեցածիս ինչ կնեմ ես ցանկիս մեջ ասված գուզե մեր ցանկերը վայելենք այո բայց ոչ առանց իրեն ասված գուզե որ մենք իրեն հետ հարաբերություն ունենանք եւ ասված գուզե որ վերին բաներով սպաղենք ինչպես Գողոսացիս 3:2-ի մեջ կսե վերին բաներուն վրա մտածեցեք ոչ թե այս երկրին վրայիններուն վրա Աստված է որ ինքը գուտա ամեն բան մեզի եւ Աստված մեզ պիտի բանչե ամեն բանի թիմած թե ինչն ենք այդ իր դվածներուն հետ Հակոբու 1:17-ը գսե ամեն բարի դուրք ու ամեն կատարյալ բարգև վերեն է եւ լույսի հորմեն գիչնե Ինչ կնես այսօր տուն քո ցանկիդ հետ Արդյոք կկործածես զայն Աստուծո ուզածին պես դերը օրն